Ինչպես տեսնում եք, իշխանությունը բացահայտ ռեպրեսիաների է դիմում։ Ձեր կարծիքով ճարահատյա՞լ է դա անում, թե՞ արդյոք Փաշինյանին այդ եղանակով կհաջողվի 2026-ին նորից ստանալ ժողովրդի քվեն։ Դա ճարահատյալ է անում։ Ինքը նենց է անում, որ նորից 26 թվականին ինքը ընտրվի, բայց արդեն բավական է։ Ինչքան ինքը ղեկավար նստեց, դա արդեն բավական է։ Մեզ, ես էլի եմ ասում, նենց ղեկավար ա պետք է, որ կարենա երկիրը լավ ղեկավարի։ Ուզում ա ընտրվի։ Զարմանում եմ, որ ինքը դեռ նստել է իրա տեղը։ Էդ իրա տեղը չի, որ հլա հարցեր տա։ Նա պարզապես ընտրելու խաթեր հմի գցում ա տենց հարցեր, ժողովրդին զբաղացնի դեպի իրան հարցերը լուծելու։ Թե չէ ինքը որ խելոքը լինի, իրա կրթություններ իրա առաջ կդնի եւ այս ժամանակի հարցերն էլ կդնի իր առաջ, որ ինքը լուծող չէ այդ հարցերը։ Այս վիճակը մի քիչ պետք է մտածեն, որ փոխեն։ Մենք դարերից եկած ժողովուրդ ենք, գնում ենք դեպի դարեր, թող արգելափակոցներ չդնեն, ժողովրդին սենց մի քանի հատվածի են բաժանել։ Ինքը չի հասկանում ինչ է անում։ Այսինքն։ Իրան ղեկավարում են, ինքն է անում։ Ո՞վ է ղեկավարում։ Ով պատահի։